Կլիմայի գծով հանրային ներդրումների կառավարման և գնահատման շրջանակում Հայաստան է ժամանել Արժույթի միջազգային հիմնադրամի փորձագիտական խումբը։ Փրկարար ծառայության տնօրեն, ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Ղազարյանը փետրվարի 16-ին հանդիպել է հիմնադրամի տեխնիկական աջակցության առաքելության ղեկավար Էդմոն Պատրիկ Հերնի գլխավորած պատվիրակությանը։ Մասնակցում էին ներքին գործերի և ֆինանսների նախարարությունների ներկայացուցիչներ։ Քննարկվել են աղետների ռիսկի կառավարման ազգային ռազմավարության և ֆինանսական հատկացումների վերաբերյալ հարցեր։ Արամ Ղազարյանն իր խոսքում նշել է, որ հանդիպումն առանձնահատուկ կարևորություն ունի համագործակցության ամրապնդման և արդյունավետ լուծումների մշակման տեսանկյունից։ Ներկայացվել են աղետների ռիսկի կառավարման 2023-2030 թվականների ռազմավարությունը, գործողությունների ծրագիրն ու առաջնահերթությունները։ Անդրադարձ է կատարվել աղետների ռիսկի կառավարման և բնակչության պաշտպանության մասին օրենքին, ինչպես նաև կլիմայական գործոնների ազդեցությանն ու դրանց դիմակայունությանն ուղղված միջոցառումներին։ Ներկայացվել են նաև ներդրումային մեխանիզմների վերաբերյալ առաջարկություններ։ Կարևորվել են վաղ ազդարարման համակարգի արդիականացումն ու փրկարար ծառայողների վերապատրաստումները։ Աղետների ռիսկի նվազեցման և կլիմայական փոփոխություններին դիմակայունության ուղղությամբ ընդգծվել է ներդրումների արդյունավետ կառավարման կարևորությունը։